Ինչու չեն ասում, որ սիրում են մեզ։ Ինչու են թաքցնում, որ սիրում են մեզ։ Ինչու են լռում, երբ սիրում են մեզ։ Ինչու չեն ասում, ես սիրում եմ քեզ։ Ինչու չեն կանչում, ինչու չեն խոսում, իրենց մեջ բառերը ինչու են խեղդում։ Ինչի են դրդում, ինչի են երազում, երբ սրտի դռները միշտ փակ են պահում։ Երբ արցունքները աչքերի տակից հոսում են անվերջ գլորվում վշտից, երբ սիրտ ու հոգի իրար խառնված տենչում են փրկվել մոխրից հանգած։ Ինչու չեն ձգտում, ինչու են լռում, ինչու կարմրում, ինչու ամաչում, երբ ամեն մի խոհ, ամեն մի սրտում բազում հարցերի լուծում է գտնում։